մենք անձամբ հիմա գործ ունենք Նիկոլ Փաշինյանի հետ եւ Աննա Վարդապետյանի հետ, որովհետեւ այդ երկուսն են լավ տիրապետում մեր տղաների գործերով ուսումնասիրել են, բայց առ այսօր դատախազը մեր երկրի արդեն տարի 8-9 ամիս է, որ մեր գործին ընթացք չի տալի։ Նույնպես էլ պարոն Փաշինյանը, որ ասել ինչ կլինի, եկեք իմ մոտ, ինչ հարց կլինի, ոչ ընդունումը, ոչ հարցին պատասխանը տալի, ոչ մի բան։ Հիմա մենք ամեն ինչ ունենք, որ ստախոս Վարդապետյանին ուզում ենք ասենք, որ դուք ստում եք, երբ որ ազգային ժողովում ձեր զեկույցի ժամանակ հայտարարություն եք անում, որ հիմա այս 5 քրեական գործով նախկիններից չկան աշխատողներ, դու ստում ես Վարդապետյան Աննա, ստում ես հիմա Արշակ Մարտիրոսյանը եւ Գուրգեն Հակոբյանը աշխատում են զինվորական դատախազությունում եւ բարձր պաշտոնների են, տեղակալներ են իրանք, տեղակալներ են Գուրգենին, այո, հանեց, բայց չգիտես ինչի համար ինքը հանե, հարց է ցակում, նրանք այս քրեական գործերով դատախազ են եղել տարիներ շարունակ, եւ Տրթած Սարգսյանի հարցին ի պատասխան ասում այ երրորդ հարցին միանգամից պատասխանեմ, որ ոչ մի դեպքում ոչ մեկը չի աշխատում այս գործերով 15 թվականից մինչև առ այսօր Արշակ Մարտիրոսյանը Օհանջանյան Տիգրանի գործով հսկող դատախազա, Իրին Աղազարյան երեխու գործով հսկող դատախազա, Անդրանիկ Մկրտչյանի գործով հսկող դատախազա, որ ազգային ժողովում հայտարարություն արեց միանգամից Տրթած Սարգսյանի հարցին, որ նախկիններից դատախազությունից քնչականից ոչ մեկ այս գործերով հիմա աշխատող չկան, այս գործերը չի բացել, բայց զինվորական դատախազությունում դատախազի տեղակալ են եւ մեր գործերով իրանք են մեզ ընդունում, Վարդապետյանը մեզ ուղեկցում է այնտեղ, ուղղորդում է այնտեղ, ասում է գնացեք զինվորական դատախազությունում ձեզ կընդունեն, իսկ մենք գնում ենք զինվորական դատախազությունում մեզ ընդունում են հենց նույն գործը հսկող նախկին 16 թվականից դատախազներ Արշակ Մարտիրոսյանը եւ Գուրգեն Հակոբյանը։ Ես ձեզ փաստացի, դրա համար ասում ենք ինքը ստախոս է, խափում է 24 թվականի ինքը իսկ ասել է, տեսեք, Արշակ Մարտիրոսյանը Օհանջանյանի գործով հսկող դատախազա եւ ինքը այս 17 տարի է այս գործերը չի բացահայտվում։ Տիկին Վարդապետյան ուսումնասիրելով այս գործերը վարչապետի հանձնարարականով, ինքը ասում էր դեր չի լինի դեպ, չի լինի դեր, որ Արնահոսի, ես չեմ ասում, մինչև հիմա Արնահոսում է մեր վերքը։